Ես էստեղ եթե մենք ելնում ենք այն բանից, որ մասնագետներ, հա, որ իրավաբանական տեքստ պետք է գրի, ու առաջի հայացքից ինչ կարևոր է կուսակցական պատկանելությունը եւ այլն, իրավիճ, որտեղ էստեղ տեքստ գալու այն մարդը կոնկրետ գործ անելու։ Հիմա, բայց ելնելով էլի մեր իրականությունից, շատ կարևոր է հայեցակարգային մոտեցումը, ոչ թե այս կուսակցական հայեցակարգը։ Կարող է մեկ ելնի իրավաբան, որը հստակ ձևակերպի, ասի, որ կարող է ցանոթ պատմությունը, որ այս սահմանությամբ պետք է գրվի եւ հիմ գրի տեքստը այդպես է գրի, որ ընտանիքի գլուխը տղամարդն է, օրինակ, այդ տեսակետի կամ խտրական մոտեցման իրավաբանական տեքստով խտրական մոտեցումը ամրագրի, օրինակ, դրա կողմնակիցն է։ Այսինքն, այստեղ մասնագիտական կարողությունը տերմիններին տիրապետելու նախադասությունը ուրեմն ձևակերպելու եւ միտքը, հա, դրանից բացի շատ կարևոր է նաեւ բարեվարկության այդ մասը, բովանդակային մասը։ Դա քննարկեք, պարոն Սակոնց, գնայեք ոնց է խոսումս դրա կընտրեք։ Ներերուսն, եկեք ես առաջարկում, մենք կներեք, կարող է փորձով կիսվում, երբ որ մենք մեր կազմակերպությունը գոնե առնվազն մրցութային կարգով այնպես մասնակից ներկայացնում ենք, ինքը պետք է ինչ-որ մի հատ աշխատանք կատարի, պարզ է, թե արդեն գիտնական են եղել, ունեն աշխատանքներ, չէ՞, վերջին հաշվով, որոնք ասենք ներկայացված են։ Կամ ես օրինակ այս ձևի հարց կառաջարկեի, մասնագետները այս սահմանադրության մեջ, գործող սահմանադրության մեջ, իրանք ներկայացնեն մրցույթի բանով, ինչը կփոխեն։ Առաջարկություն, ընդունվեց առաջարկությունը մեր կողմից գոնե, եթե դեմ չեք, սա դնենք որպես պայման։ Ներողություն, ոչ միայն ինչը, ներողություն, ոչ միայն ինչը փոխել, այլ ինչու փոխել։ Այո, որտեղ է հիմնավորումը, կերևա մարդու արժեքային համակարգը։ Շատ լավ, շնորհակալություն։